Ողջույն. Հայաստանը մտել է Քարոզարշավի ակտիվ փուլ։ Տարբեր տեխնացուները հանդիպումներն ընտրողների հետ բոլորովին տարբեր կերպ են իրականացնում, բայց Քարոզարշավի երկրորդ օրվա ավարտին արդեն երևում է, թե որքան թեժ է այն։ Ես չեմ անդրադառնա բոլոր ուժերի մարտավարությանը, քայլերին, քանի որ իմ ժամանակը չի հերիքի անգամ նրանց անունները թվարկելու համար։ Բայց կանդրադառնամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության և Հայաստան դաշինքի քարոզչական գործունեությանն ու կեցվածքին։ Մի քանի հետաքրքիր դրվագներ կան, որոնց մասին անհրաժեշտ եմ համարում խոսել։ Ինչ է ասում իր ելույթներում Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Քարոզարշավը տանում է հանգիստ, առանց աղմուկի, թեև միտինգներին մասնակցում են հազարավոր քաղաքացիներ, բայց ելույթ ունեցողների խոսքը հանգիստ հասնում է բոլորին։ Կա մակարդակ։ Երկրորդ նախագահն ասում է. «Ժողովուրդ, անվտանգության հարցի լուծումը պատկերացնում եմ այս ճանապարով. Գերիների հարցի լուծմամբ զբաղվելու ենք հրատապ, բանակը վերականգնելու ենք այսքան ժամանակում, ռազմատեխնիկական կորուստները վերականգնելու ենք այսքան ժամանակում, մեկ տարում բերելու ենք այսքան ներդրում, մարդը թիվ ժամկետ է ասում, թե որը ոնց է լուծելու»։ Ընդ որում նշում եմ. «Գալիս եմ այս թիմով, քանի որ մեր խնդիրները միայնակ անհնար է լուծել, բայց ես այնքան մարդ ունեմ իմ շուրջը, որը կբավարարեր մի քանի կառավարություն ձևավորելու համար»։ Երկրորդ նախագահը նշում է. «Ով չի ուզում աշխատել, թող ինձ ձայն չտա, որովհետև եթե որևէ մեկը թերացավ աշխատանքում, չի լինելու ներում, չենք ասելու «անփորձեր», «կներեք» և այլն. մեր պետությունը սպասելու, փորձելու ռեսուրս չունի։ Ունեմ շրջապատ, ունեմ ներդրումներ, կօգտագործեմ կապերս և կբերեմ ներդրումներ, մինչև պետությունը սկսի ոտքի կանգնել, ու ներդրումները իրենք իրենց կգան, ինչպես 2000-ականներին էր։ Հավատալ թե չէ։ Դրա համար քաղաքացին պետք է տեսնի, Քոչարյանը երկու ժամկետ նախագահ է ընտրվել, կամ մի խոստում, որը չի կատարել։ Դա լավագույն ցուցիչն է։ Երկրորդ նախագահ նատելություն չի տարածում, ավելին ասում է. «Ձեր բառապաշարից հանեք զոմբի, ժեղ բառերը, նրանք մեր քույրերն ու եղբայրներն են»։ Զուգահեռ տեսնում ենք Նիկոլ Փաշինյանի քարոզարշավը։ Ափսոսանքով նշում եմ, որ դա էլի մերժումի վրա է։ Եթե Ռոբերտ Քոչարյանն ասում է. «Կգամ ու կսարքեմ, սա կվերականգնեմ, դժվար է, բայց պարտավոր եմ անել»։ Փաշինյանն ասում է. «Կգանք մատերը կկտրենք, կջարդենք, վենդետա կանենք» և այլն։ Ու արդեն բացի բաց ասում է. «Մենք գալիս ենք վենդետա անելու»։ Եթե դու գալիս ես էլի մերժելու, դա ոտքի կանգնելու տարբերակ չէ։ Մենք մի անգամ տեսանք, թե մերժումը ուր բերեց մեզ, ու հիմա նորից ոչինչ չկա ապագայի մասին, ապագան միայն պատկերացնում ենք բաժանարար գծեր քաշելով։ Քոչարյանն ասում է. «Հրատապ պետք է զբաղվել գերիների հարցով»։ Իսկ ինչ է ասում իշխանությունը։ Փաշինյանն ասում է. «Ոչինչ, այսքան դիմացել են, թող մի երկու ամիս էլ դիմանան»։ 18 գերու խոշտանգելով սպանել են, այստեղ գերիների հարազատները կես մարդ են դարձել, բայց նա ասում է. «Ոչինչ, որ 8 ամիս դիմացել են, թող էլի դիմանան»։ Ու հավաքված ինչ որ մարդիկ կան, որ ծափ են տալիս դրա։ Որ մեկի տղեն գերի լիներ, այսպես հեշտ կտաներ ու ծափ կտար։ Պարզաբանումներն է զարմանալի։ Ասում է. «Թող գերի մնան, բայց մեր ինքնիշխանությունը չկորցնենք»։ Իսկ ինչու պետք է սպասենք։ Ինքնիշխանությունից խոսում է իշխանություն, որը մի քանի օր առաջ հրավիրում էր Ֆրանսիային, Ամերիկային, Գեղարքունիքում զորքեր տեղակայելու, ու դա կոչվում է ինքնիշխանություն։ Երբ վերցնում էին Հայաստանի կառավարման ղեկը, ինչ վիճակում էր երկիրը ու ինչ վիճակում է հաջորդներին փոխանցում։ «Ես վերցրել եմ այսքան սահմանով երկիր, հանձնում եմ այսքան սահմաններով»։ «Այսքան բնակչություն է եղել երկրում, երբ եկավ վարչապետ, հիմա այսքան է»։ Մանրակրկիտ հաշվետվություն բոլոր ոլորտներով։ «Մենք սպասում ենք կոնկրետ ծրագրային ելույթների, որ կողմնորոշվենք, ընտրություն կատարենք»։ «Ուրիշի մատերը կտրելը ինձ որպես ընտրողի չի գայթակղում»։
Ձեր կարծիքով ինչու են Քարոզարշավի ժամանակ ջերմ ընդունում Ռոբերտ Քոչարյանին։ Ինչու են նրանով պատկերացնում մեր վաղվա օրը, որովհետև տեսել են ուժ, հնարավորություններ, հպարտ են զգում նրանով, ուժեղ է։ Լիքը ստեր են տարածել նրա մասին, բայց 13 տարվա ստերը 1 տարում փլվեցին։ Ռոբերտ Քոչարյանն ասում է. «Աղքատությունը կգա նվազագույն մակարդակի։ Ամբողջ Հայաստանը կդառնա շինհրապարակ։ Հնարավոր է դա»։ Այս երկիրը փոքր երկիր է ու բոլորին պահելը շատ հեշտ է։ Ռոբերտ Քոչարյանն ասում է. «Ես կգամ ու շատ արագ գնանկում կլինի, որովհետև գնաճը կառավարության վատ աշխատելու արդյունք է»։ Իսկ ինչ է ասում գործող իշխանությունը։ Ասում է ավելի լավ է թանկանա ապրանքը, բայց մենք ինքնիշխան լինենք։ Ձեթի լիտրը դառնա 1500 դրամ, բայց մենք ինքնիշխան լինենք։ Բենզինը դառնա 500 դրամ, բայց ինքնիշխան լինենք։ Հացը կրկնակի թանկանա, բայց ինքնիշխան լինենք։ Գերիներ ունենանք Ադրբեջանում, բայց ինքնիշխան լինենք։ Եղբայր, ինչ էս այդ բոլորը հակադրում։ Կարող է, չէ, գերիները գան, բայց ինքնիշխան լինես։ Ձեթի գինը առաջվա պես 6-700 դրամ լինի, բայց ինքնիշխան լինես։ Ինչու ես մարդկանց ընտրության առաջ կանգնացնում։ Բա ընտրել ենք, որ համեն լինի, համեն լինի։ Այս Քարոզարշավում նկատելի է նաև հակառակորդներին սևացնելու արատավոր պահվածքը։ Դա անընդունելի է ու այդ մասին պետք է բարձրաձայնեն բոլոր նրանք, ովքեր մասնակից են ընտրական գործընթացների։ Այդ սևացնելը նաև ուղեկցվում է սուտ մարդկանց մոլորեցնող ելույթներով։ Օրինակ, ամբողջ համացանցն ու ժողովուրդը երեք քննարկում էր ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանի ելույթը։ Այո, հայհոյանքները շատ էին։ Նա ուզում էր սևացնել Հայաստանի հաղթող բանակը։ Ասում էր, 2000-ից 2002 թվերին արմավիրում ծառայելիս ունեին ուտելիքի խնդիր, ջրի խնդիր։ Մենք հաց ու ջուր չէինք ուտում։ Մեր ծնողները թաքուն մեզ ուտելիք էին բերում, գնում էինք գերեզմանոցի մոտ թաքուն ուտում էինք։ Ես էլ եմ ծառայել նույն զորամասում, որտեղ Ալեն Սիմոնյանը, նրանից 1 տարի անց։ Ամեն շաբաթ կամ կիրակի ծնողները գալիս էին այցի իրենց զավակներին ու իրենց հետ բնականաբար սնունդ էին բերում։ Դա միշտ եղել է, հիմա էլ կա։ Անկախ նրանից, թե զորամասում ոնց էին կերակրում, իսկ զորամասում սովորական է, ոչ լավ է, ոչ վատ։ Մենք սոված չէինք լինում, բայց միևնույն է, տնից բերածը ուրիշ էր։ Ով ուներ ընկերներ, շրջապատից չէին առանձնացնում, այդ սնունդը ընկերների հետ վայելում էր։ Ով մերժված էր, ով շրջապատում շփվելու բան չէր, գործ տվող էր, նա առանձնանում էր եւ ասենք գերեզմանոցի մոտ թաքուն ուտում էր սնունդը։ Հիմա էլ է այդպես։ Բայց ուզում եմ մի փոքրիկ վարժություն լուծենք միասին։ Բանակը սնունդով ապահովելու պատասխանատուն թիկունքի պետն է, պաշտպանության նախարարի թիկունքի գծով տեղակալը, ով էր Ալեն Սիմոնյանի սոված քնելու եւ գերեզմաններում հաց ուտելու ժամանակ պաշտպանության նախարարի այդ տեղակալը։ Պարզվում է, որ գեներալ Գագիկ Մելքոնյանն էր։ Իսկ ուր է Գագիկ Մելքոնյանը հիմա։ Վայ քո արա։ ԿՊ-ցուցակի 16-րդ համարում է բազմել։ Վերջ։ Ընկեր Մելքոնյան, ինչ ես Ալեն Սիմոնյանին սոված թողել։ Բա ուրեմն պետք է, չէ, պատասխան պահանջես։ Նայես այդ ընթացքում, մինչև 2008 թվականին քաղաքական սադրիչ գործունեությամբ զբաղված լինելով, զինվորական բարձր պաշտոնյա լինելով քաղաքականությամբ զբաղվելու պատճառով պաշտոնից հեռացվելը, Ալեն Սիմոնյանին սոված թողելու արդյունքում ինչ ունեցվածք է կուտակել։ Ալեն Սիմոնյանը այդ հարցերը չի տա, որովհետև նա այդ ելույթն ունենում էր ընդամենը սևացնելու եւ այդ առումով թիմի ղեկավարից հետ չընկնելու համար։ Կարճ ասած, իշխանությունը մեզ հենց այսօր ի վերջո ցույց տվեց իրական ճանապարհը։ Ասած, ժողովուրդ, մենք ապրում ենք դրախտում։ Եթե սա համարում են դրախտ, իսկ դրախտում ամեն ինչ կատարյալ է, ուրեմն էլ ինչը փոխեն։ Ոչինչ։ Նրանք ոչինչ չեն ուզում փոխել։ Ձեզ արդեն բերել են իրենց պատկերացրած դրախտը։ Ուրեմն իշխանությունը ոչինչ չի պատրաստվում փոխել, սկսած գերիներից, սահմաններից, արտագաղթից, սոցիալական վիճակից ու ամեն ինչից ընդհանրապես։ Այսքան դիպուկ իշխանությունը քեզ չի թողել ընտրության հնարավորություն։ Հիմա պետք է որոշես, ուզում ես շարունակել ապրել այս դրախտում, դրախտ այսպես ասած, թե ուզում ես լավ, նորմալ երկիր։ Որոշմանդ մնաց 12 օր։